Այո, Տերը կատարեց, ու ասեց կատարվեցավ մեմբա, այսօր մենք տիրոջ հզոր, անունով, սուրբ անունով կանգնած ենք նրա առջև և կրպատում մեծանում ենք, որովհետև Տերն արժանի է, հալելույա։ Որ շուտով գալու է ամեն, ու Տերը երբեք իր զավակների մենակ չի թողնելու։ Փառքես Տեր, շնորհակալ եմ։ Դու ես միշտ ինձ pastor.
Տիրոջը, ամեն, որովհետև փրկությունը միայն մեր Տիրոջ մեջ է։ Եթե քայլենք էլ դեպի քեզ Տեր։
ես տալիս քո հավատարմությունը, քո սերը Տեր իմ Աստված, գոհություն ու փառք ես Տեր, դու ես Տեր իմ Աստված մեր Տերը, չկա ոչ մեկը դեպան թե քեզանից թանկ Տեր իմ Աստված, շնորհակալ եմ քո հավատարմության համար, քո բարության համար, որ դու լցնում ես մեր հոգիները, մեր սրտերը Տեր, ցույց տալով քո հավատարմությունը, գոհություն ու փառք ես Տեր, մենք մեծարում ենք քո անունը, բարձրացնում ենք քո անունը Տեր իմ Աստված, փառք ես Տեր, անսահման փառք ես Տեր, փառք ու գոհություն քեզ իմ Աստված, թող քո փառքը երևա Տեր, քո մեր գործերով մեր քո փառքը երևա Տեր իմ Աստված ջան, մեր հավատարմությամբ ցույց տամ Տեր իմ Աստված ջան, մեր սերը դեպի քեզ Տեր, շնորհակալ ենք ամեն բանի համար, ամեն, փառք Հիսուսի, ինչ խոսքին անցները կանչենք մեր մանուկներին, օրհնենք իրենց, որովհետև մենք էլ ենք մանուկ եղել ու այս հասակից ենք սկսել ու Աստված ամեն մեկից կանչել է իրան, հալելույա, փառք ու գոհություն քեզ խնդրում եմ բարձր քո ձեռքերը մեր մանուկների վրա եկեք Աստծո խոսքը հռչակենք, կատարյալ կամքը հռչակենք, հալելույա Տեր ջան, գոհություն ու փառք քեզ ամեն մի սրտերի համար Տեր, մենք քո պաշտպանությունն ենք կանչում Տեր իմ Աստված ամեն մի մանուկի վրա Տեր, այնինչ խոսել ես Տեր իմ Աստված ջան, այնինչ հռչակել ես իրենց կյանքի վրա Տեր, մենք քո կամքին այո ամեն ենք ասում Տեր, թող քո կատարյալ կամքը լինի, մենք անցնում ենք ամեն մի մանուկի քո ապահովության ձեռքերի մեջ Տեր, ցույց տուր քո փառքը Տեր, իրենք են մեր ապագան Տեր իմ Աստված ջան, հավատում եմ որ ամեն մեկի համար կոչում ունես, հավատում եմ Տեր իմ Աստված ջան, որ դու ամեն մեկի համար օծություն ունես Տեր, շնորհակալ եմ մանկական ծառայության համար, օրհնի օծվեն ձեռքերը, այն սիրտը, որ սիրտ է դրել ծառայության համար, օրհնում եմ ծնողներին, ամեն մեկի ծնողներին Տեր իմ Աստված ջան, որ մանկուց կամեցել են որ իրենք մանուկները մեծանան քո խոսքի մեջ, քո փառքի համար, հալելույա, օրհնում եմ ձեր ծառայությունը, օրհնում եմ թող Տիրոջ կամքը լինի, թող օծությունը լինի, թող սորավոր ձևով, այսօր ուրիշ ձևով, թող տուն գնան Տիրոջ փառքը երևա ամեն մեկի սրտերի մեջ, քո կամքը, քո պաշտպանությունը, քո խոսքը, մենք ամեն բանին ասում ենք այո ու ամեն, փառք Հիսուսի, մենք ճանաչենք Ամեն, կարող եք նստել, փառք Հիսուսին, այսօր խոսքը լինելու է հոգ առաջին և երկրորդ գլխի հիման վրա։ Մինչև խոսքին անցնելը ես հավատում եմ, որ այն վստահությունը, որ Տեր ուներ Հոբի հանդեպ, այն վստահությունը, որ ուներ Հոբի հանդեպ, ում կերպ լինայր մեր վրա, և այսօր մենք ուսումնասիրելու ենք, եկեք բացենք Հոբ առաջի գլուխ, մինչև Հոբի փորձությունների մասին ուսումնասիրելը, կարդանք մեկ հատված, որ մինչև Հոբի փորձվելը գնում է մի խոսակցության մասին, որ զրույցի մասին, որ Աստծո և սատանայի մեջ է գրում, այս զրույցը իրականում շատ հետաքրքիր զրույց ա գրում, թե ոնց ա Տերը Հոբի համար խոսում, ինչ վստահությամբ ու ինչ փափագով ա խոսում, ու ես հավատում եմ, որ նույն կերպ նաև խոսում է ամեն մեկիս համար, նույն կերպ սատանային խոսում է, որ մենք հավատարիմ ենք իրեն ու այն փորձությունները, որ մենք ունենք մեր կյանքի ընթացքում, մենք հաղթում ենք, մենք կարող ենք, որովհետև այդպես ինքն է ուզում, որովհետև իր խոսքը ասում է ձեր կարողությունից առավել փորձություն չեն տա, եկեք կարդանք 6-րդ խոսքից։ Եվ եղավ մեկ օր, որ Աստծո որդին եկան Տիրոջ առաջին կանգնելու և սատանան եկավ նրանց միջում, և Տերն ասեց սատանային, ուշադիր եղեք, ես հատվածը շատ սիրում եմ, ու սենց փափագ ունեմ, որ նույն կերպ իմ համար եմ, հավատում եմ, որ ամեն մեկս էլ փափագենք, որ նույն կերպ մեր մասին խոսի, նույն մասին ներկայացնի, ասում է, որտեղից ես գալիս, և սատանան պատասխանեց Տիրոջ և ասեց, երկրի վրա շրջելուց և նրանում հանգարուց։ Տերը ասում է, ուշադրությունը դարձրել իմ ծառա Հոբի վրա, որ նրա նմանը չկա երկրի վրա, հալելույա, կատարյալ ուղիղ մարդ, աստվածավախ, չարությունից հեռացող, ուզում եք, որ Աստված մեր համար նույն կերպ մեզ ներկայացնի։ Ես հավատում եմ, որ
գոյացնում է, որտեղ ստեղ շատ հավատարիմ սրտեր կան ու հավատում եմ, որ օրինակ մեր Եվուշ քրոջ համար Աստված ասում է, տեսնում ես իմ քրոջը, հալելույա, ութուստրին, ուղիղ, հավատարիմ, հալելույա, պատասխանատու, պարտաճանաչ, փափագող, ամեն մեկիս համար Աստված մեր բնավորության, դա բնավորության, գիտես մենք ամեն անգամ խոսում ենք մեր բնավորության մասին, բայց գիտես երբ որ ենք խոսում ենք նաև դա բնավորության մասին Տերը փառավորվում է, գիտես ինչի է Տերը փառավորվում, որտեղ այդ բնավորությունը մենք ձեռք ենք բերել իր խոսքի համեմատ, հալելույա, իր խոսքի համար, որտեղ ինքն է կամեցել, որտեղ ամեն մեր լավ բնավորության մեջ ինքն է փառավորվում, համաձայն ես, Փառք Հիսուսին, շարունակում եմ խոսքը։ Իհարկե սատանային բնականաբար դուրս չեկավ, մի պատճառ պետք է ասեր, ոնց կլինի, ու սատանան ասեց, մի տեղ հոբը ծելի է Աստվածավախ, շատ ծանոթ երևույթ է, չէ, շատ ծանոթ բամբասանք է, ոնց որ մեր հավատացյալներս համար ասում է, դրանք գնում են ավետարանական եկեղեցի, հաստատ մի բան կա, որ գնում են հոցելի չեն գնում, մի օգուտ ունեն, չէ, պետք է մի բան ստանան, թե չէ։ Շատ ծանոթ երևույթ, նույնը հոբի համար ասեց, ասում է, չէ, որ դու նրա տունը, նրա բոլոր ստացվածքից, ցանկով շրջապատել ես, նրա ձեռքի գործը օրհնել ես, և նրա հոտերը տարածել են երկրի վրա։ Բայց հիմա մեկի ձեռքդ և դպչրու նրան ամեն ստացվածքին, և թես որ քո երեսին քեզ շահայոյի։ Նույնքեև սատանան կամենում է մեր համար, մենք կարծիք ունի, որ իրեն թվում է, թե կամ հեռու չգնան մեր շրջապատից, իրենց թվում է, թե մենք ինչ-որ օգուտ ունենք շահի համար ենք ասում, եկեղեցի գնում, ինչ-որ ասում, հավատում ենք, մեր շահը ունենք, ու ասում է, ու գիտես, մի բան այստեղ ուզում եմ կանգ առնենք, որովհետև գիտես, այստեղ Աստված ասում է, ահա նրա բոլոր ստացվածքը քո ձեռքին լինի։ Միայն թե նրա վրա չերկարացնես ձեռքդ։ Ուշադրություն եմ ուզում դարձնել, այստեղ որ ասում է, ահա նրա բոլոր ստացվածքը քո ձեռքին լինի։ Ինչ է կարծում, եթե Աստված համոզված չներ, որ Հոբը այդ փորձությունից մաքրում ցույց կտար, թույլ կտար այդ ցավը Հոբին։ Այդ փորձությունը Հոբին ցույց կտար, որտեղ Աստված հավատարիմ է իր խոսքի հանդեպ, որտեղ ասում է, եկեմ հիշեցնում, ես ձեր կարողությունից առավել փորձություն չեմ տա։ Աստված հավատալով, վստահելով, գիտես Աստված ոչ միայն թույլ է տալիս, այլ նաև մեր վրա շատ մեծ վստահություն ունի։ Ու վստահելով Հոբին, ասում է, սատանային ասում է, ահա, ստացվածքը քո ձեռքին լինի։ Վերցրու, տենամի չես անելու։ Ժամանակի սղության հետևով արագ անցնում են փորձությունները, որ Հոբին եկավ, որ Տերը թույլ տվեց 14-րդ խոսքից։ Ու սկսվեց Հոբի փորձությունները։ Մեկ պատգամաբեր եկավ Հոբի մոտ և ասեց. ես ները երկերից մատակեշերը նրանց վշտին արածելիս, Սաբայցի հարձակվեցան նրանց առան և սարաններին զարկեցին սուրի բերանով, և մենակ ես եմ ազատել, որ քեզ իմացնեմ, էս մեկ։ Երկրորդը, Աստծո կրակը թափվեցավ երկնքից, այրեց հոտերին, ծառաներին նրանց սպառեց։ Երկրորդ փորձությունը, քարտեացիք 3 բուն շինեցան, հարձակվեցան ուղտերի վրա, և նրանց առան և ծառաներին զարկեցին սուրի բերանով։ Երրորդ փորձություն, որդիկը, աղջիկը տուտում էին գինի խմում, իրենց անրանիկ և պորտանի, և ահա մի մեծ հոմ եկավ անապատի այն կողմից, և դիպավ կամ 4 անկյանը, տունը վայր ընկավ տղոց վրա և նրանք մեռան։ Ուզում եմ ուշադրություն դարձնել, հիմա պատկերացրեք Հոբի փոխարեն դուք լինեք։ Ինչպես կարծականքի եք այս փորձություններին։ Իրար վրա փորձություն, նովեշում, հլսա վերջը չի մեկ, երկրորդ փորձությաններ ենք անդրադառնալու, երկրորդ գլխիներ ենք անդրադառնում, որտեղ Հոբը մի հատ տենց հրաշք պատասխան տվեց, դրան անպայման ենք անդրադառնալու, որտեղ շատ պետք է, բայց հիմա ուշադրություն դարձնենք Հոբը ինչպես պատասխանեց։ Վեր կացավ, պատարեց վերարկուն, խուզեց իր գլուխը, ընկավ գետնի վրա, ուշադրություն, երկրպագություն արավ։ Ասեց, մենք դուրս եկային, որ արգանդիցը մեկ պիտի դառնամ այնտեղ, Տերը տվավ, Տերն է վերցրեց։ Այ քեզ հավատարմություն։ Պատկերացնեք, Հոբի վստահել է այնքան ով էր ինքան Աստծո խոսքով, այնքան իր
շատ լավ մենք հաստատ ապացուցում ամեն որ ամեն կամքից վեր Տիրոջ կամքն էր, հա։ Այնքան է ինքը խոնարհված, թե խոսում է թե ինչքան խոնարհ սիր պիտի մարդ ունենա, որ այդքան բանը կա, ասում է ցնկից երկրպագից ասում։ Երկրպագից հերիքի մի հատ ասեց Տերը տվեց, Տերը լավ է։ Ամեն, Փառք Հիսուսին, ասում ամեն իհարկե Տիրոջ կամքը չէր, բայց Աստված հաստատում, ելի եմ ասում, վստահում էր, որտեղ ինքը խոսք ուներ, որ հոբը հաստատ այդ փորձությունների մեջ արդար կգտնվի։ Ու տեսեք Աստված ոնց արտարացվեց։ Հիմա տեսնենք երկրորդ գլխում Տերը ոնց է փառավորվում հոբի խոնարհության, գիտես մեր խոնարհության, մեր բնավորության Տերը ելի եմ ասում, փառավորվում է։ Երբ որ մենք փորձության մեջ ընտիր ենք գտնվում, Տերը փառավորվում է ու ամեն մեկից ես համոզված եմ, որ այստեղ շատ դժվար փորձություններ ենք անցել, ընթացքներ ենք անցել, անցնում ենք ու հլը պիտի անցնենք։ Ամեն։ Ու գիտես, տեսեք Տերը ոնց փառավորվեց երկրորդ գլուխ, երրորդ խոսք։ Եվ Տերն ասեց Սատանային. ուշադրություն դարձրիր իմ ծառա Հոբի վրա, որ նրա նմանը չկա երկրի վրա, հալելույա, որ նրա նմանը չկա երկրի վրա կատարյալ և ուղիղ մարդ, նորից, աստվածավախ չարությունից հեռացող և տակավին բռնած է իր կատարելությունը, թեպետ և ինձ համոզում էիր, որ նրան զուր տեղը կորցնեի։ Պատկերացնում եք ինչքան հրաշալի է, երբ որ մենք փորձության մեջ ընտիր ենք գտնում, Աստված ասում է, տեսա՞ր, ստացա՞ր, հավատացի՞ր, որ ճիշտ էի։ Ես հռչակում եմ, որ այսօր մենք այսօր շատ այսօր զորություն որոշում ենք կայացնելու, որ մենք էլ Հոբի նման լինենք ու պարզապես Աստծո խոսքը բռնենք, կատարելությունը բռնենք ու այն բոլոր փորձության մեջ Աստված մեզ ընտիր կհանի։ Եթե հավատանք, որ մեր կարողությունից առավել փորձություն չի տրվի։ Տերը այդքան բան է ուզում, որ մենք անենք, հավատանք։ Ու բայց որ Հոբին էլի փորձություն է սպասում։ Նորից Սատանան դուրս եկավ Տիրոջ երեսի առաջին, զարկեց Հոբին, հա, ուչևեց մի հատ խորալի այս խոսակցությունից հետո էլի Սատանան այս ամենից հետո էր, որ Տերը պատասխանեց, Սատանան պատասխանց Տիրոջ ասեց, իհարկե այդ պատասխանը նույնպես Հոբին չհուզեց, ոչ մի ուզեցավ մի հատ նորից փորձի, բավարար չէր ու ասեց. Մորթի տեղ մորթի, 4-րդ խոսքից եմ կարդում։ Նայ մարդս իր բոլոր ստացվածքը իր անձի տեղ կտա։ Բայց հիմա ուրիշ փորձություն անում, որ Տերը անի։ Մեկնիր ձեռքդ և դպրու նրա ոսկորին և նրա մարմնին և տես թե որ քո երեսին քեզ չհայոյ է։ Մի հատ էլ փորձություն սպասում։ Եվ Տերը ասեց Սատանային, նորից փորձություն է տալիս։ Ահա նրա ձեռքը, ահա նա քո ձեռքին լինի, միայն թե նրա կյանքը պահիր։ Եվ Սատանան դուրս եկավ Տիրոջ երեսի առաջիցը, զարկեց Հոբին չարաչար պալաներով նրա ոտքի թաթից, մինչև նրա գագաթը, և նա մի խեցի առած քերվում էր նրանով և նստած էր մոխրի մեջ։ Եվ նրա կինն ասեց, ու այստեղ կինը նույնիսկ կամեցավ, որ Հոբը այս ամենից հետո փորձության մեջ իհարկե կինը ասեց, հայտնի Աստծու մեղրի էլի է, փորձություն արդեն ու Հոբը տեսեք ինչ է, ոնց որ մեր շատերից ասում են, թե հերիք գնում ես եկեղեցի չես տեսնում, ոչ մի փոփոխություն չունես, ամեն բան դժվար է, ոչ մի օգնություն չունես, շատերն են չի ասում, որ Աստվածը, ինչի ես այս վիճակում։ Տեսեք ով ինչ է պատասխանում։ Հիմար կանանց մեկի խոսացի պես ես խոսում, ուշադրիր ես խոսքան։ Ուրեմն միայն բարիք ընդունենք Աստվածանից և չարիքը չընդունենք։ Սա է մեր պատասխանը, թե Հոբը ինչի հաղթեց իր փորձությունները։ Որտեղ Հոբը Աստծուն նվիրված էր, կատարյալ ու Աստծուն ոչ միայն բարիքների համար էր ծառայում, այլ նաև ամեն բանի համար, որտեղ նա սիրում էր Աստծուն, որտեղ նա ոչ մի շահ չուներ։ Ու այս պատասխանից հետևություն, որ Հոբը անսունած կյանքով նվիրված էր Աստծուն, ու այս ամենի համար էլ ծառայում էր Աստծուն ու Աստծո խոսքին ենթարկվում էր։ Փառք Հիսուսին, ես հավատում եմ, որ մենք մեր կյանքի
կյանքում շատ հաղթանակներ ենք ունենալու Տիրոջ փառքի համար, իմ այսօրվա ուղերձը, որ գիտես Աստծուն ոչ միայն մեր բարիքների համար ծառայենք, այլ նաև որ մենք պարզապես մենք սիրենք մեր Աստծուն իր խոսքի համեմատ, որովհետև առաջինը նա մեզ սիրեց, հալելույա, եւ թողնենք որ Աստված իր գործը անի, անկախ մեր դժվարություններից, անկախ մեր փորձություններից։ Ես չգիտեմ ովի որ փորձությունն է քեզ այսօր, կամ անցել ես կամ, բայց իմացի հաստատ հաղթող ես դուրս գալու, եթե հավատաս որ դու Աստծո ձեռքերի մեջ ես, ամեն հասնի Աստծո ամեն փորձությունները, ասա այո ամեն, թող քո կամքը լինի, թող որ ինչքան որ այո ինչքան որ ես կարես այդքան Տերը կփառավորի, ու երբ որ ես խոսքների ուսումնասիրում նենց հետաքրքիր հայտնություն ստացա, ինձ է շատ զորացրեց։ Տեսեք, մենք ով է բարձրացել սա, չնայած բոլորն են բարձրացած կնեն սա։ Երբ որ սկզբից բարձրանում արագ չէ քայլել, բարձրանում հիմա ամեն բան հեշտ է։ Հետո գնալով դժվարանում ես, հետո ընթացքում կարող ոտքերդ սղալ, նորից իջնես, նորից բարձրանաս, այնքան մինչև վերջ հասնում ես։ Կանգնում ես բարձրին, մի հատ են նայում ես, ինչքան ես բարձրացել, զարմանում ես ու ինչև ես այս օրինակը բերում, որովհետև մեր քրիստոնեական մեր կյանքը նման է այդ օրինակին։ Այդ օրինակին է նման, երբ որ մենք նոր ապաշխարում ենք, թվում է մեր կյանքում ամեն բան հեշտ է։ Իրականում հեշտ է, որտեղ մենք նոր ենք դեռ մտնում քրիստոնեական կյանք ու շատ պատերազմներ Աստված ինքն է պատերազմում։ Շատ փորձություններ մեզ չի տալիս, որտեղ մենք խոսքին դերտերյակ չենք, գիտություն չունենք, եթե փորձություն տրվի մենք կկորչենք, ոնց որ իրան խոսքն է ասում։ Ու երբ որ ընթացքում գնալով արդեն խոսքին ենք ծանոթանում ենք ծառայությունների մեջ, արդեն սկսում ենք փորձվել։ Բայց գիտես ինչ ենք փորձվում, որպեսզի տեսնենք մենք ինքներս ենք մեր անձերը փորձում, ինչքանով գիտենք Աստծո խոսքը, ասեմ ավելի ինչքանով ենք հավատալու համաձայն Աստծո խոսքին, դրա համար ենք փորձվում, ու փորձվում ենք, որ Աստված նորից, գիտես, նորից որ ասում եմ մեր պապան տեղ ուներ ախոստանում, բան ունի նա ապացուցել, որ Տերը փառավորվի, ամեն, թողենք թող Տերը փորձյալի Աստված ասում է, չեմ փորձում, բայց փորձությունների մեջ ուղղակի հանգիստնենք ու հավատանք, ամեն, ու ինչ եմ ուզում ասեմ, ես հավատում եմ, որ մենք անցնում ենք տարբեր ընթացքներ, ընթացք կա, որ գիտես ծնված օրվանից մարդը անցնում է, հեռու չգնամ իմ ընթացքը, ես 31 տարի ընթացք եմ ասում, ես չեմ ասել, վերջին, որտեղ Աստծո խոսքը հլը չի վերջացել, հլը Աստծո խոսքը չի կատարվել, ես չեմ ուզում շտապել, շատ անգամ է եղել, որ թևաթափ եմ եղել, ամեն օր ես ապրումներիս մասին միայն Տերը գիտի, բայց ես մի բան գիտեմ, որ Աստված իմ կարողությունից առավել փորձություն չի տալիս, մի անգամ, երբ որ տես իրապես որոշել է, որտեղ արդեն հերիք է, ոչ մի փոփոխություն չի վերում, խոսքը երկրորդի ծառայությունը, չեմ ուզում ու մի անգամից sense մի հատ խոսք եկա, որ եթե ես այս փորձությունն անցնում եմ, աման այդքան ուժեղ եմ։ Ասում եմ, լավ Տեր ջան, всё, այդ բան չունեմ ասելու, ինչ եմ ուզում ասեմ, որ եթե քո կյանքում գնալով փորձությունները դժվարանում են, ես քեզ լավ բուրում եմ ասելու։ Ոնեն դու այդ սարի օրինակը հիշի, այնքան ես ուզում եմ բարձրացել, հալելույա, որ փորձությունն արդեն գնալով դժվարանում է, այդքան բարձրացել ես, դրա համար փորձությունները համար դժվար է թվում, բայց հավատում եմ, որ դու կհասնես ու մի բան կասես։ Հավատքս պահեց, ընթացքս անցա, հավատքս պահեցի, մնում է հարած վսակ ունենամ, հալելույա։ Ես ամոթում եմ, որ ամեն մեկը ձեր ընթացք անցնեք կատարյալ ձևով, ձեր փառած վսակները, մեր բոլորիս փառած վսակները մեզ են սպասում, սիրներ, ստորմեն թող Տերը փառավորվի, ուղղակի հես լինենք, խոնարհ լինենք, փորձության մեջ ուղղակի վստահ ենք, ամեն, երբ փորձությունը գա, մենք զենք ունենք, որ ես այս փորձությանը համապատասխան ուժ ունեմ, որտեղ փորձությունը գալուց առաջ ասեմ մի բաներ ու գա, որտեղ Տերը նախապատրաստում է մեզ։ Դրա համար ասում է, մեր ուժերը հերիքում է, ոնց որ մարզիկները չէ, պատրաստում են նորությունների են գնում, նույն կերպ Տերը նախապես մենք նախապատրաստում ենք, այնպես որ հանգիստ եղեք, մեր ուժերին համապատասխան է, մենք հաղթել ենք, հալելույա, եւ թող Տերը հաղթի, փառավորվի ձեր ամեն մեկի կյանքի փորձության մեջ։ Եկեք հավաքենք զոհաբերություն, Աստված օրհնի ձեզ։
դու պետք է միայն Քրիստոսի հետ քայլես, որովհետև մենք մենակ կարող չենք։ Եթե սեր դիմանալ, որ ես ու դու կարող ենք այդ ճանապարհը մենակով անցնել, իր որդուն չիջեցնի այդ դժվարությունների մեջով անցնելով, ամեն։ Երբ որ Տերը եկավ, երբ որ Քրիստոս խաչվեց մեզ համար, նա գիտեր, որ ամեն մեկս անցնելու ենք այդ ճանապարհներով, դրա համար ամուր բռնի Հիսուսին, ինչպես մի գանձ, որ պետք է քեզ, ինչպես մի լույս, որ խավարի մեջ պետք է ամեն մեկիս, այնքան խրվել ամեն մեկի շուրթերը, թող Տերը օգնի ամեն մեկիս ու կանգնենք մեր ոտքերի վրա, կանգնենք ու երգենք ու ասենք Տեր, մեր երգը դա նշանակում է Տեր մենք հանձնվում ենք, դու ես հարթողը, մենք ոչինչ չենք կարող Տեր առանց քեզ, մենք այսօր քո առաջ ենք Տեր, քեզ մեծանում ու երկրպագում ենք Տեր, որովհետև մենք գիտենք միայն քո հետ է հաղթանակը, միայն քո հետ է հավիտենականությունն ու կյանքը, փառք ես Տեր, Սուրբ Հոգի քո ներկայությամբ հարյաց Տեր, փոխիր ամեն մեկիս ու մտցրու ամեն մեկիս քո շարժի մեջ Տեր, հալելույա, Պատվում եմ քեզ,
Hallelujah. Benim asfalt sözlüğü kopak. Bahsetmeyin o bu açık etti. Bahsetmeyin arkadaşlarına öyle senkti parkes. Mekholarım mekhuarçı Isus. Mekekine kasarı orko kanit durmekte. Orada düesken kötüşmak dursunundu. Duesmente do frăchice. Mekes parken damis Isus. Mek baksas mek zainer de mikezi vasuma inkte parkes. Parkes. Je boş parkes. Orada duacağım esvestelo es parkes. Du paraoni raisto kotanmeç. To je gerețon. Amen me kozavaki kankum Isus yanano. Mekes parken dali vasuma şınakalıcım. Şınakalıcım vurduktan açesesin meskestecam. Du akşam este. Du akşam este. Akşam esvestelo boş parke. Je vai sororna te masva, vai sororna. Vorbesc de versnes peste așfalițe tânăs comentului simeș. Vengeam se coarajai. Kosuporti Isusean novi merhătărvațna, vor duci tocmesme, zalbinesmese. Ai sori malițian, aleluia. Tu ești miacă. Tu ești havatanino sulfe. Je vai sor tu ai sterneste. Tu e che des vorbezi hoses mese. Tu e che des vorbezi uortes meste sul vokijan. Tu e che des sores de lumes mokitare lumes. Yes gite vordo ai stere sensima. Je du sumes vorte hoses amen mi che ai so. Vorte du gentani es du ai steres du medetes hallelujah. Je medet galines avitian sul voki. Hosil met sapteriet. Ցույց տուր թե այն ամեն ինչ որ մեզ անհրաժեշտ է։ Ես ուզում եմ կատարել քո կամքը։ Թող այստեղ ամեն մեկը դեր իր սրտի մեջ ցանկություն ունենա միայն ծառայելու քեզ եւ կատարելու քո կամքը։ Դու արժանի ես Հիսուս։ Եվ մենք փառք ենք տալիս քեզ։ Բացացած ըրկերը սիրելիս, դեպի երկինք եւ սպասիր նրանից, հալելույա։ Որտեղ խոսքն ասում է սպասելով սպասեցին Տիրոջը եւ նա ճշացավ, հալելույա։ Նա այստեղ ամես է։ Նա խոսք ատվել եւ ասել է ձեր հետ կդինեմ մինչեւ աշխարհի վերջը։ Նա ասել է ամեն դժվար պահին ձեզ հետ կդինեմ, հալելույա։ Կանչիր ինձ եւ ես կպատասխանեմ քեզ։ Մենք ունենք Աստված։ Մենք ունենք Աստված, որ կենդանի է։ Մենք ունենք Աստված, որ լսում է։ Մենք ունենք Աստված, որ պատասխանում է։ Եվ ով փառքը նրան է պատկանում։ Հալելույա։ Այդ բացը ծավալի նրան։ Դուս դուքել, հալելույա։ Թող ով փառքիչն է։ Հալելույա։ Հալելույա։ Hallelujah. Park Isusi. Durafes. Gaste uraf park. Ete durafes ale abri barfı çaparına. Hallelujah. Hallelujah. Park Isusi. Instrumentos. Gaste manto sinema Isusi. Este sorbani durme maselo. Hallelujah. Amen. O sinema Isusin inke այսօր բարի խոսքստան ասուց, հալելույա։ Աստված բարի է, դու կարող ես նստել այդ Տիրոջ շզոր ներկայության մեջ, հալելույա։ Փառք Աստծո։ Հալելույա։ Ես ուզում եմ։ Հալելույա։ Ես ուզում եմ։ Կարաս ասես, ես ուզում եմ։ Լինեմ քո մեջ Հիսուսը։ Իմ ցանկությունն է լինել քո հետ։ Իմ ցանկությունն է ծառայել քեզ։ Իմ ցանկությունն է խոնարհվել քեզ, իմ ցանկությունն է ճանաչել քեզ եւ ես ուզում եմ ջանք անեմ այսօր։ Ես ուզում եմ խոնարհվել։ Հալելույա, փառք Հիսուսին։ Դու գիտեք խոնարհությունը ինչ բան է։ Խոնարհությունն է, որ դու քո անձը խոնարհեցնում ես, հալելույա։ Եվ ոչ մի բան չես նայում, ոչ մի բանի առաջ չես կանգնում, այլ դու խոնարհվում ես, հալելույա, որովհետև քո անձը ամբողջությամբ տրամադրում ես Հիսուսին։ Դու տալիս ես նրան, որպեսզի նա կառավարի քեզ, հալելույա։ Ո՞վ ասում, որ դա կառավարի չդառնա Քրիստոսը։ Հալելույա, ամեն, ամեն ծրագիր իմ կյանքում։ Կարաս ասես ամեն ծրագիր իմ կյանքում։
Ես հանձնում քո սուրբ ձեռքերի մեջ Հիսուս։ Հալելույա։ Ես չեմ ուզում իմ կյանքը ծրագրավորեմ, որտեղ հաստատ իմ ծրագրավորած կյանքը նահատակություն կունենա։ Բայց երբ որ Աստված ծրագրավորում է քո կյանքը, իմացի դու միշտ բացերում կլինես։ Հալելույա։ Ամեն։ Որտեղ նրա ծրագրերը հաղթանակի մեջ են։ Նրա ամեն ծրագիրը մարդու տամադերի վերին հաղթանակները։ Երբեք պարտություն չի կրում մարդը, եթե նրա հետ Քրիստոսն է։ Հալելույա։ Ամեն։ Եվ մենք շատ տեղեր տեսնում ենք, այսօր շատ տեղեր, որ Աստծո խոսքի մեջ ցույց է տալի Հիսուսի գերբնական զորությունը, հալելույա։ Ցույց է տալիս նրա ամենակարող լինելը, հալելույա։ Եվ շատերի մոտ զարմանք է առաջանում եւ մարդիկ ասում են, «Օ, մենք չենք տեսել մինչեւ հիմա մի մարդու, որ կարողանա կույրի աչքեր բանալ։ Մենք չենք տեսել մի մարդու, որ կարողանա փոթորիկների վրա իշխանություն ունենալ։ Մենք չենք տեսել մի մարդու, որ այսպիսի իշխանություն ունենար, մերն է հարություն տալու, հալելույա։ Գիտես նա զարմանք է առաջացնում եւ կրոնավորների մոտ եւ աշխարհիկների մոտ, Փառք Հիսուսին։ Բոլորը զարմանում էին նրա ուսմունքի վրա, բոլորը զարմանում էին նրա իմաստության վրա, բոլորը զարմանում էին նրա քայլերի վրա, որտեղ նա Աստված է, հալելույա։ Գիտեք մարդիկ նայում են նրան որպես մարդու, մարդիկ նայում են Հիսուսին որպես Հովսեփի որդու, որպես Հյուսնի որդու։ Բայց Աստված, դու կարող ես ասես Աստված, նայում են նրան որպես որդի, հալելույա։ Եվ այն իշխանությունը, որը տրվեց Հիսուսին, այս երկրի վրա, ամեն, գործելու, հալելույա, այդ իշխանությունը մինչև այսօր, կարող ես ասել մինչև այսօր, այդ իշխանությունը գործում է, հալելույա։ Եվ ում միջոցով է գործում սիրելիս, նրանց միջոցով որ խոնարհվել են ասում, ընդունել են նրան, եւ այն հայտնությունը, որ Աստծուն են, կարող են օգտագործել հավատքով, հալելույա։ Փառք Հիսուսին, որտեղ Հիսուսը ինքը ասեց, այն գործերը, որը ես արեցի, դուք կանեք եւ էլ ավելին կանեք։ Եթե հավատաք, եթե լինեք հավատարիմ, եթե ինձ սիրեք, իմ պատվիրանները կպահեք։ Փառք Հիսուսին։ Գիտեք, շատ հետաքրքիր է այս խոսքը, որ ասում է, եթե ինձ սիրեք, իմ պատվիրանները կպահեք։ Ով ուզում Աստծո պատվիրանները պահի։ Պատվիրանները պահելու համար պետք է սեր։ Այն սերը, որը քեզ կդրվի ինքնազորության, հալելույա։ Երբ որ քո անձը դու կխաչես, եւ ամբողջությամբ կտրվես Աստծո սիրո մեջ, որպեսզի մարդիկ տեսնեն քո մեջ այն լույսը, որ Աստված բերել է, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա Փառք Հիսուսին։ Այսօր օրն այն սիրելիս, որպեսզի մենք ավելի մոտենանք նրան։ Դու հավատում ես, որ կա օր, որ Աստված պատրաստել է մեզ համար, եւ սա այն օրն է, որ մենք պետք է մոտենանք եւ տեսնենք նրա ամբողջ փառքը, հալելույա։ Փառք Աստծո։ Դու կարող ես ասես Փառք Հիսուսին։ Հալելույա։ Գիտես կար մեկը, որը իր կյանքի մեջ կրոնավոր էր եւ պահել էր Աստծո պատվիրանները, եւ նա շատ հավատամիտ էր իր ծառայության մեջ։ Կար մեկը, որ նախանձախնդիր էր Աստծո գործերին, բայց նա չէր ճանաչում այդ ճշմարտությունը, որը ուղարկված էր երկնքից։ Նա չէր ճանաչում նրան, որ եկել էր այդ օրենքը դնելու նրա սրտերի մեջ, հալելույա։ Նա չէր ճանաչում նրան, որ օրենքը կատարեց երկրի վրա, որտեղ ոչ ոք չէր կարողանում այդ օրենքը պահել։ Հալելույա։ Եվ դա Սողոսն է։ Մի մարդ, որ հարացում էր Քրիստոսին։ Մի մարդ, որ հարացում էր Աստծո եկեղեցուն։ Եվ օրերից մի օր։ Դու կարող ես ասել օրերից մի օր։ Նույն բանը իմ հետ կատարվեց։ Ինչ որ կատարվեց Սողոսի հետ։ Փառք Հիսուսին։ Ով կասե, որ տեսել այն զորությունը Աստծո, որը իջել այն ժամանակ է, որ ինքը ընդունել է Հիսուսին։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Ամեն։ Գիտեք, նա գնում է համացելու։ Նա գնում է մարդկանց բռնելու։ Նա գնում է մարդկանց վատություն անելու։ Դու այստեղ ես։ Նրա ծրագիրն էր
Ամեն բռնել այն բոլորի, ովքեր որ դավանում են Հիսուս Քրիստոսին եւ բերդերեցել։ Եվ ինչ որ բան պատահեց։ Դու կարաս ասես մի ակնթարթում կարա մարդու կյանքը փոխվի։ Հալելույա։ Ո՞վ ասում որ մի ակնթարթում իր կյանքը փոխվի այսօր։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Դու ընտրված ես։ Ասա ես ընտրված եմ։ Աստված ընտրել է քեզ, որպեսզի դու այսօր փոխվես։ Աստված ուզում է հանդիպի քո հետ, որպեսզի դու ամբողջությամբ տեսնես այն, ինչ որ Աստված ուզում է, հալելույա։ Ես աշխարհի համար չեմ ծնված։ Կարաս ասես, ես աշխարհի համար չեմ ծնված։ Ես ծնված եմ Քրիստոսի համար։ Ես ծնված եմ նրա համար, հալելույա։ Որտեղ նա նպատակ ուներ իմ ծնունդով։ Նա նպատակ ուներ, երբ որ ես ծնվում էի։ Նա տեսավ, նա իմ անունով կանչեց եւ նա ասեց դու պետք է ծառայես ինձ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Դու ամենից որ Աստված քեզ ասում է, ես նպատակ ունեմ քո համար, դու պետք է ծառայես ինձ։ Դու ծնվել ես ծառայելու ինձ, դու ծնվել ես ճանաչելու ինձ, դու ծնվել ես լույսի մեջ ման գալու համար։ Հալելույա։ Ամեն։ Ասա Աստված ասում է ինձ, որ ես խավարի մեջ եմ այն լույսինն է։ Եվ ես ծնվել եմ լույսի համար։ Որտեղ Աստված բաժանել է լույսը խավարից, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Եվ գիտեք ինչ կատարվեց։ Հալելույա։ Գործք առաքելոց 9-րդ գլխից ուզում կարդամ, 2-րդ խոսքից։ Երբ նրանից թղթեր խնդրեց Դամասկոս շողարանի վրա, որ եթե մեկին գտնե այն ճանապարհին հետևող, մարդիկ կանկանակ, նրանց կապած բերի Երուսաղեմ։ Ասա Սատանան միշտ մանագալի այն մարդկանց, ովքեր որ Հիսուսին են հետևում։ Դու այստեղ ես։ Ասա Սատանան մանագալի գտնի այն մարդկանց, ովքեր որ հետևում են Հիսուսին, որպեսզի նրանց կապելով գցի բերդը։ Կապելով գցի նորից այն ամենի մեջ, ինչից նրանց Աստված դուրս հանել։ Փառք Հիսուսին։ Եվ հրաշք կատարվեց։ Ասա հրաշք։ Ո՞վ հավատում հրաշքներին։ Ասա այսօր հրաշք կատարվի։ Նորից ասա այսօր ասո հրաշք կատարվի։ Եթե շատ մարդիկ կային նրա հետ, որոնք գնում էին այդ ծրագիրը իրականացնելու։ Գիտես Սատանան ծրագրեր ունի այսօր իրականացնելու, բայց Աստված իր ծրագրերն է իրականացնում։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Նա մեր մեջ ոչինչ չունի։ Ասա Սատանան մեր մեջ ոչինչ չունի։ Եվ նա չի կարող ունենա, եթե մեր մեջ Քրիստոսն է։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Եվ Սատանայի բոլոր ծրագրերը ոչնչանում են Քրիստոսի ոտքի տակ։ Սատանայի բոլոր ծրագրերը խախտում են, երբ որ հայտնում է Աստված։ Հալելույա։ Ասա իմ կյանքում հայտնվել է Քրիստոսը։ Եվ Սատանայի բոլոր ծրագրերը խափանվել են։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Նորից ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Որտեղ Հիսուսը խախտել է Սատանայի բոլոր ծրագրերը։ Եվ առաջին ծրագիրը Սատանայի դանան է, որ մարդկանց տանի դեպի մա։ Նա գող ավազակը, նա եկել է կոտրելու, կորցնելու եւ սպանելու։ Բայց մեր Աստված խախտեց նրա ծրագրերը։ Դու այստեղ ես։ Ասա Հիսուսը, որ իմ Տերն է, խախտել է Սատանայի բոլոր ծրագրերը։ Նա չի կարող գողանալ, նա չի կարող կորցնել, նա չի կարող սպանել, որտեղ Հիսուսն է Տերը, հալելույա։ Փառք Տիրոջը։ Փառք Հիսուսին։ Տերը այստեղ է։ Ես ասում եմ Տերը այստեղ է։ Քրիստոսն այստեղ է։ Եվ նա ուզում է քո ձեռքից բռնի այսօր, հալելույա։ Փառք Աստծո, հալելույա։ Եվ նա գնալիս մոտեցավ Դամասկոսին եւ հանկարծակի։ Դու այստեղ ես։ Ասա հանկարծակի։ Ամեն բան հանկարծակի անի։ Ասма ես գալու եմ, դու չգիտես օրը։ Դու այստեղ ես։ Դու չգիտես ժամանակը։ Հիսուսն ասեց ես կգամ, բայց դու չես իմանա այդ ժամանակը։ Ես կգամ ակնթարթորի հանկարծակի։ Հանկարծակի։ Գիտես
մենք պետք է պատրաստ լինենք։ Դու այստեղ ես, ասա ես պետք է պատրաստ լինեմ։ Որտեղ չգիտեմ թե երբ Տերը երբ կգա։ Հալելույա, որտեղ նա հանկարծակի հայտնվելու է։ Փառք Հիսուսին։ Եվ ամեն բան փոխվելու է։ Ասա ամեն բան փոխվելու է։ Փառք Հիսուսին։ Դες կան ծրագրեր, որոնք որ այսօր մենք ուզում ենք իրականացնենք, բայց ես քեզ ասեմ, մարդկային ծրագրերը ամեն զորություն չունեն, բայց աստվածային ծրագրերը ունեն զորություն։ Հասնելու իրենց նպատակին։ Եթե դու նպատակ ունես քո կյանքի համար, իմացի Աստծո ամեն բան հնարավոր է։ Հալելույա։ Ասա Աստծո համար աննարին ոչինչ չկա։ Հալելույա, եւ հանկարծակի նրա 4 կողմը, ասա 4 կողմը։ Գիտես չի ասում դիմացից, չի ասում հետևից միայն, չի ասում աչից կամ ձախից, այլ նրա 4 կողմը։ Հալելույա, փառք Հիսուսին, ասա իմ 4 կողմը։ Նորից ասա իմ 4 կողմը։ Այսօր ինչ-որ բան կատարվելու է, հալելույա։ Ամեն։ Եվ գիտես սատանան ուզում է հարվածի աչից, ձախից, դիմացից, հետևից, ամեն։ Նա ամեն ինչ ուզում անի քո մեջքի հետևից։ Նա ուզում անի քո աչքերի առաջ, նա ուզում անի ուրիշների միջոցով, նա ուզում է ինչ-որ բան անի քո հարազատների միջոցով, գիտես ընկերների միջոցով, գիտես մոտիկ մարդկանց միջոցով ինչ-որ բան սատանան ուզում է անի։ Հալելույա, բայց Աստված, ասա հալելույա։ Հալելույա։ Որտեղ Աստված կա։ Եվ Աստված իմ պատնեշն է։ Ամեն, ամեն։ Նա իմ 4 կողմը պաշտպանում է, հալելույա։ Եվ նրա 4 կողմը, հալելույա, փառք Հիսուսին, Տիրոջ հոգին այստեղ է։ Եվ հանկարծակի նրա 4 կողմը լույս փայլեց երկնքից։ Ով ամուսում որ լույս փայլի։ Հալելույա, փառք Հիսուսին։ Նրա 4 կողմից լույս փայլեց։ Ասա լույս։ Նորից ասա լույս։ Ես լույսի մեջ եմ։ Ես այսօր լույսի մեջ եմ։ Խավար չկա իմ կյանքում։ Ես խավարի մեջ չեմ կարամ, չեմ կարամ անգամ, որովհետև իմ 4 կողմով լույսը ծագեցրի Աստված, հալելույա։ Եվ նա 4 կողմով լույս ծագեց, փառք Հիսուսին, հալելույա։ Եվ նա գետնի վրա ընկած մի ձայն լսեց, որ ասում է նրան Սավուղ, Սավուղ, ինչու ես ինձ հալածում։ Դու այստեղ ես, այն կամ գետնի վրա, երբ որ լույսը գալիս է, լույսի հետ գալիս է խոնարհությունը։ Դու այստեղ ես, քո ծնկերը թուլանում են, փառք Հիսուսին, քո էությունն է թուլանում։ Դու ընկնում ես Տիրոջ ոտքերի առաջ, երբ որ լույսը գալիս է, Տիրոջ լույսը երբ որ գալիս է, մենք ընկնում ենք նրա առաջ, հալելույա։ Չկա մի Արարած երկրի վրա, որտեղ խոսքն ասում է, ամեն ծունկ կկմբի Տիրոջ առջև, հալելույա։ Դու այստեղ ես, գալու է այդ մեծ լույսի օրը, ով հավատում որ գալու է այդ մեծ լույսի օրը, երբ որ երկնքից Աստված կգա, երբ որ երկնքի փողերը կփչվեն եւ Հիսուսի սուրբ հրեշտակներով կգան այն լույսով, որը որ ծնկի բերեց Սողոսին, հալելույա, եւ հազարավոր, միլիարդավոր մարդիկ, որոնք կտեսնեն այդ մեծ լույսը, նրանք կընկնեն իրենց ոտքերի վրա, փառք Հիսուսին։ Եվ գիտես շատ ժամանակ մարդիկ քիչ են խոնարհվում ասում եւ չեն ասում տալիս այն ինչ որ պետք է տան, հալելույա, որտեղ նրանց կյանքում դեռ այդ լույսը չի եկել, որտեղ նրանք չեն ուզում մտնել այդ լույսի մեջ, որտեղ նրանց գործերը թույլ չեն տալու, որպեսզի նրանք մտնեն այդ լույսի մեջ, որտեղ որ լույսն է, ասա որտեղ որ լույսն է, այնտեղ խավար չկա, որտեղ խավարը ամբողջությամբ աշխարհը լցրել է, ամեն, բայց մեզ վրա, ասա մեզ վրա, ծագել է Աստծո լույսը, ասա աշխարհը խավարի մեջ է, բայց Աստված մեր վրա լույս է ծագեցրել, այդ լույսը, որը ինձ տամադեպի խոնարհության, հնազանդության եւ ասում սիրելու ճանապարհով, հալելույա, եւ նրա պատվիրանները կատարելու, փառք Հիսուսին։ Եվ եթե մենք մտածում ենք, որ այսօր մեր կյանքում կան բաներ, որոնք չեն հաղթահարվում, իմացի, քո կյանքի մեջ դեռ կան խավարի տեղեր, որոնք որ գիտես ինչ են անում, խոչընդոտում են այն ծրագրերին, որ Աստված ծրագրավորել է քո կյանքում, այն հաղթանակներին, որ Աստված պատրաստել է քո համար։ Այսօր օրնա սիրելիս, ասա այսօր իմ օրնա։
որ իմ կյանքից ամբողջությամբ հեռանա փորոք խավարը, հալելույա։ Փառք Հիսուսին, ամեն։ Ով տեսե այն մեջ պրոժեկտորները, որոնք որ գիտես խավարի մեջ գցում են, հալելույա։ Եվ որ այդ մեջ լույսը վառում, նա խավարը ճեղքում է, փառք Հիսուսին։ Ասա ես լույս եմ, որ պետք է ճեղքի խավարը, փառք Հիսուսին, ամեն։ Աստված այնպիսի լույս է դրի մեջ, որ խավարի մեջ ճեղքելով եւ կանցնեմ եւ ամեն բան իմ առջև կբացվի։ Հալելույա, որտեղ ես կտեսնեմ այդ ճանապարհը, իմ համար այդ ճանապարհը թափ չի լինի, որտեղ Աստված բացել է ինձ համար։ Հալելույա։ Գիտես, երբ ժամանակի Սողոսին ասում էին Հիսուսն է Տերը, նա չէր հավատում։ Երբ որ ասում են եկել է մեկը, որտեղ նա գիտեր, որ կա մեկը, նա մասնակից եղավ։ Գիտես ում Ստեփանոսի սպանությանը։ Երբ որ Ստեփանոսը քարոզում էր, երբ որ մենք կարդում ենք Գործառաքելության մեջ, թե նա ոնց բացեց գրքերը մարդկանց առաջ եւ ոնց քարկոծվեց, ու մանալու ժամանակ ինչ տեսավ, որտեղ այդ վկայությունը ամեն բան Սողոսը տեսել էր, բայց չէր հավատացել։ Մինչև իր կյանքի մեջ չեկավ այն լույսը, որը քարոզում է։ Եվ ես հավատում եմ, որ այդ քարոզը նրա փրկության համար է ինչ-որ պատեր գտավ, հալելույա։ Դու այստեղ ես, նա մասնակից է։ Եվ Աստծոց հետո ասում է, ես ցույց կտամ նրան այն չարչարանքները, որ նա պետք է կրի իմ անվան համար։ Որտեղ նա տեսավ ու չհավատաց։ Մենք այսօր շատ բաներ տեսնում ենք ու չենք հավատում։ Մենք տեսնում ենք Աստծո ձեռքը, մենք տեսնում ենք Աստծո զորությունը ու չենք ուզում հավատալ։ Ես մեզ ասում են, որ Աստված քանի անգամ է մեզ ասել, քանի անգամ ենք մենք լսել, որ Աստծո մոտ անհնարին ոչինչ չկա։ Բայց մենք չենք հավատում դրան, որտեղ մենք չենք ուզում հավատանք, որտեղ այն ամեն ինչ որ մեր շուրջը կատարվում է, մենք չենք ուզում տեսնենք, հալելույա։ Ասա Հիսուս այստեղ է։ Եվ ուզում է բացի իմ աչքերը, նա ուզում է բացի իմ ականջները։ Հալելույա, փառք Հիսուսին։ Դու հավատում ես, որ այսօր Սուրբ Հոգին է խոսում եւ ուզում է որ դու լսես։ Ես հիմա քեզ բացեմ տեղ, որտեղ գրված է դրա մասին, հալելույա, ով որ ականջ ունի։ Ասա ես ականջ ունեմ։ Շուրարի կողքինիդ ասա դու ականջ ունես։ Փառք Հիսուսին, ասա փառք Հիսուսին, ով որ ականջ ունի, գիտես ինչքան մարդիկ ականջ չունեն, գիտես ինչքան մարդիկ կան այսօր աշխարհում, որոնք չեն լսում, բայց դու ականջ ունես, Աստված քեզ ականջ ա տվել եւ բերել այն տեղը, որտեղ այդ ականջը պետք է լսի, հալելույա, փառք Հիսուսին, ով հավատում որ ինքը եկեղեցու անդամ է, որ Տիրոջ մարմնի անդամ է, հալելույա, փառք Հիսուսին, ով որ ականջ ունի թող լսի, ինչ որ Հոգին ասում է եկեղեցիներին, փառք Հիսուսին, չի ասում ինչ որ Հոգին ասում է աշխարհին։ Դու այստեղ ես, նա ասում է իր տան մեջ, նա խոսում է իր տան մեջ, գիտես Թոմասը հարցրեց, այդ ինչ բան է, որ մեզ հայտնում ես աշխարհին ոչ։ Դու ստես, ասա Աստված այստեղ, ինձ հայտնություն ա տալիս, բայց աշխարհի մեջ ոչ։ Ու ես չեմ կարա մնամ աշխարհի մեջ, որտեղ այնտեղ ես հայտնություն չեմ կարա ստանալ։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Դու ուրախ ես, որ դու աշխարհի մեջ ես։ Որտեղ աշխարհում հայտնություն չես ստանա 100%-ով։ Թոմասը ասեց Հիսուսին. «Այդ ինչ բան է, որ մեզ կհայտնես, բայց աշխարհին ոչ»։ Հալելույա։ Ասա Աստված այսօր հայտնելու բան ունի ինձ։ Նորից ասա Աստված այսօր ինձ հայտնելու բան ունի։ Որտեղ ես ականջում եմ, ուզում եմ լսեմ։ Կարաս բռնես քո ականջից։ Ասա ես ականջում եմ։ Ես ականջում եմ։ Նորից բռնի այսպես ասա ականջում եմ։ Ցույց տուր որ ականջում եմ։ Ականջը դեպքում դու ուրիշ որ բան ունես, հալելույա։
Ուստես, գիտես ես բթակներ հենց մեզ չի սարքի ասված։ Ես կլորակը հենց այնպես չի գրեք ու գլխիդ վրա հալելույա։ Փառք Հիսուսին, ասա փառք Հիսուսին։ Նա սարքել է որպես դու ասես ես ականջում եմ լսելու համար, որտեղ Աստված ստեղծեց իմ ականջները լսելու համար, բայց աշխարհը այսօր չի լսում։ Կան մարդիկ, որոնք չեն լսում։ Ես քեզ ասում եմ, կան մարդիկ, որոնք այսօր չեն լսում։ Եվ շատ ժամանակ մենք նմանվում ենք այդ մարդկանց, որտեղ չենք լսում։ Նրան, որ մեզ եկել է սովորեցնելու, որ եկել է այսօր մեզ առաջնորդելու, որ եկել է մեզ ամբողջությամբ խաղաղության մեջ պահելու համար, որ եկել է խաղարի գործերը քանդելու համար։ Փառք Հիսուսին։ Ասա Տերը լույսի մեջ է։ Գիտեք մի բան կատարվեց։ Ես շատ եմ երազել դրա մասին, ու ասում եմ Տեր իմ Աստված կգա այդ օրը եւ ես այդ լույսը մեծ լույսը կտեսնեմ։ Փառք Հիսուսին։ Չնայած ես հիմա հավատում եմ, որ ես լույսի մեջ եմ։ Ես հավատում եմ, որ դու բարորել ես ինձ այդ լույսով, հալելույա, որ խավարը չմոտենա ինձ։ Փառք Աստծո, ասա փառք Հիսուսին։ Ես հավատում եմ դրան։ Գիտես Հիսուսը վերցրեց իր աշակերտներին ու բարձրացավ սարը։ Նա բարձրացավ սարը իր աշակերտների հետ։ Ով ուզում որ Աստված իրան վերցնի ու իր այդ բարձրացնի սարը։ Գիտես ես ծծում եմ, այնքան ուրախ կլինեն, որ Տերը վերցնի, գիտես 12 աշակերտներ են, բայց 3-ին վերցրեց։ Ասա ես պետք է վստահություն ձեռք բերեմ ասոնով։ Նորից ասա ես պետք է վստահություն ձեռք բերեմ ասոնով։ Հալելույա, որ ինքն էլ վերցնի ինձ ու տանի այն տեղը, որտեղ որ հրաշքներ են լինում, որտեղ որ գերնականն է, որտեղ որ Աստված է, որտեղ որ ամեն բան Աստծո ձեռքերի մեջ է։ Եվ գիտես մի ակնթարթում, կարաս ասես մի ակնթարթում։ Նրանց համար հանկարծակի եկան, երբ որ Հիսուսին տեսան լույսի մեջ եւ կանգնած եղեայու ես խոսում եմ։ Փառք Հիսուսին։ Նրանք զարմացած են։ Այդ տեսիլքով զարմացած են։ Դա ոչ թե միայն տեսիլք է, դա իրականություն է։ Դու այստեղ ես իրական Հիսուսը կանգնած է եւ երկինք է խոսում։ Երկինքում լինող մարդիկ են խոսում նրա հետ երկրի վրա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Երկրքում լինող մարդիկ իջել են Հիսուսի հետ խոսալու։ Փառք Աստծո։ Հալելույա։ Դու պատկերացնում եք էլ ինչա։ Ասա լույս տակեց։ Եվ Հիսուսի դեմքը փոխվեց։ Հալելույա։ Գիտես երբ որ Տիրոջ փառքը գալիս ամեն դեմքերը պետք է փոխվեն։ Այսօր նայում ես մարդկանց երեսներին և զարմանում ես։ Նայում ես նրանց երեսներին, տեսնում ես թրխուր, տրտում, մտածմունքների մեջ։ Մտքները ես իմ ուր գնացի ասել։ Ես քեզ ասեմ, միտքը դու ես տանի, ինքը դեպի երկինք չի տանելու քեզ։ Եթե դու նորոգված չնես նոր մտքով և լույսի մեջ մանգաս։ Հալելույա։ Ամեն։ Ասա իմ Աստված այսօր նորոգի իմ միտքը։ Որպես ես ուղղեմ իմ հայացքը դեպի քեզ։ Եվ միայն դեպի քեզ, հալելույա։ Ինչ եք մտածում, այսօրվա ինչ-որ բան, նյութական որ մենք այսօր ձեռք ենք բերում, դա հավիտենականություն է բերելու մեր համար։ Մենք այսօր ինչ պետք է ձեռք բերենք, որ հավիտենականությունը շարունակենք։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ես ուզում եմ շարունակեմ հավիտենականությունը։ Եվ ես ուզում եմ, որպեսզի Աստված փառավորվի։ Իմ խնդրվածքն Աստված, հալելույա, ցույց տուր քո փառքը։ Ես փնտրում եմ երկնքի առաքայությունը։ Ես փնտրելու եմ։ Ես հիմա փնտրում եմ ու փնտրելու եմ մինչև վերջ։ Մինչև վերջի այն օրը, երբ որ Տերը ինձ կվերցնի այստեղից։ Փառք Հիսուսին։ Դու հավատում ես, որ գալու է օր։ Ասա գալու է այն օրը։ Երբ որ քո բոլոր ձեռքի գործերը ինչ որ դու արել ես, դիզել ես, արել ես, քեզ պետք չեն լինելու։ Դու ստես։
Գիտես մենք երիտասարդ ժամանակ չան ժամանակ մեծերից լսում ենք, երբ որ նրանք գումար էին պահում կամ բանկերում պահում էին գումար, միշտ ասում ենք, դե լավ համեք ծախսեք, ինչի համար է դա, նրանք ասում են սև օրվա համար։ Դուստես։ Եվ եկավ այդ սև օրը։ Ես քեզ ասում եմ եկավ այդ սև օրը, որտեղ նրանք հավատում էին սև օրվան եւ սև օրվա համար էին այդ գումարները պահում։ Եվ սովետական բանկերում դրված բոլոր գումարները չեղարկվեցին։ Եվ նրանց համար դառավ սև օր։ Ասա ես հավատում եմ լույսին։ Նորից ասա ես հավատում եմ լույսին։ Որ իմ կյանքում դարձավ լուսավոր օրեր։ Նորից ասա իմ կյանքի դառնում են լուսավոր օրեր։ Լուսավոր օրեր։ Միայն լուսավոր օրեր։ Ոչ մի սև օր։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Ասա իմ կյանքում չի լինելու սև օր։ Ինչ որ ասես կլինի։ Ամեն։ Ես ասում եմ իմ կյանքում լինելու են լուսավոր օրեր, դու էլ ասա։ Դարաս ասես իմ կյանքում Աստված բերել է լուսավոր օրեր։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Դες în asta պարուրությունը, որ դու չես հասկանում։ Հիմա իմ մեջ ունես տպավորություն ասում փոքր, որ դու դեռ չես հասկանում, թե այսօր ինչ է Աստված կատարելու քո կյանքում։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Ասա այսօր հրաշք օր է։ Ասա իմ մամա, այսօր հրաշքի օր է։ Հավատում ես։ Փառք Հիսուսին։ Դες մարդիկ գնացին Հիսուսի մոտ, ասին ենք Տեր խնդրում ենք ինչ-որ բան արա։ Ու Հիսուսն ասում է հավատում ես որ կարող անեմ։ Տեր հալելույա, գիտես գալիս էին մարդիկ, որոնք չէին հավատում, բայց նրանք անկեղծ էին։ Ես ուզում եմ, որ դու այսօր անկեղծ լինես Աստծո հետ։ Ասա ես սուտ չեմ խոսալու։ Նորից ասա ես Աստծուն սուտ չեմ ասելու։ Ինչ կա իմ մեջ են ասելու եմ։ Տեր ես բանը սխալ է, էսի սխալ է, էսի սխալ է, էսի սխալ է, ուզում եմ, որ դու ուղես։ Ես ուզում եմ մտնել քո լույսի մեջ։ Ես ուզում եմ, որ դու ինձ վերցնես քո լույսի մեջ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Եվ նա քետնի վրա ընկած մի ձայն լսեց, որ ասում է նրան Սավուղ, Սավուղ, ինչու ես ինձ հալածում, եւ նա ասեց, ով ես Տեր։ Ասա լույսի մեջ Տերն է։ Դες Սողոսը, երբ որ մտավ այդ լույսի մեջ, Հիսուսին ընդունեց որպես Տեր։ Դու այստեղ ես։ Ով ես Տեր։ Սողոս, ես են Հիսուսն եմ։ Հալելույա։ Ասա Հիսուսը կենթանի է։ Ինչքան են այսօր Հիսուսին հալածում։ Ասա ինձ հալածողը Հիսուսին հալածում։ Նորից ասա ինձ հալածողը Հիսուսին հալածում։ Եթե իսկականից դու Հիսուսին ես։ Եթե իսկականից դու նրա ճշմարտության մեջ ես։ Հալելույա։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ասա փառք Հիսուսին։ Ինչ որ հասկանում ես։ Ամեն։ Թե դու ինչ որ բան հասկանում ես, որ Աստված ինչ այսօր ուզում անի։ Դու գիտես ինչ ուզում անի։ Առաջին որ քո ականջները բացի։ Որ դու բացես քո ականջները, ասես ես ուզում եմ լսեմ քեզ Սուրբ Հոգի ջան, ինչ որ դու այսօր ասելու ես ինձ։ Հալելույա։ Գիտես երեկվա երբ որ ես անդում եմ մի հետաքրքիր բան իմ մեջ կատարվեց, հալելույա։ Այնքան լացերեք է, հալելույա, ասում Տեր իմ Աստված, մենակ դու կարաս։ Մենակ դու անհնարինը հնարավոր դարձնես։ Մենակ դու կարաս Տեր ճանապարհներ բացես։ Միայն դու կարաս դռներ բացես, որ ոչ ոք չկարանա փակի։ Մենակ դու կարաս դռներ փակես, որ ոչ ոք չկարանա բացի, հալելույա։ Ասա իմ համար, անեսքի դռները փակված են։ Նորից ասա իմ համար, անեսքի վանդության, գիտես մեղքի բոլոր դռները փակված են եւ ոչ ոք այլև չի կարա բացի։ Ասա իմ Աստված, շնորհակալ եմ։ Նորից ասա իմ Աստված, շնորհակալ եմ, որ իմ կյանքի մեջ փակել ես այդ դռները, աշխարհի դռները։
Փառք Հիսուսին։ Եթե դու ես հաստատ որոշում ունես, ու դու հայտնություն ունես Աստծուց, ու խոստումը քո սրտիդ մեջ է, այդ դռները ոչ ոք չի կարող բացի։ Հալելույա։ Այսօր շատ մարդիկ ասում են, բախի բացվեց, որտեղ դու չէի տվել, որ Աստված փակի։ Դուք դες գիտես անկախ նույնի կամքից։ Դուք դες մենք անկախ նույնի կամքից ինքը ամեն բան արեց Աստծո պատվիրանները կատարելով։ Աստծո տված ծրագիրը իրականացրեց 100%-ով։ Եվ առանց իրականքից դռները փակեց Աստված։ Դուք դες ասա իմ կամքով չի։ Աստված դռները փակում բացում։ Հալելույա։ Այդ իր խոսքի համաձայն։ Ասա իր խոսքի համաձայն։ Երբ որ մենք իր խոսքը ամբողջությամբ կատարում ենք, դուստես, երբ որ նրա ծրագիրը իրականացնում ենք ճշմարտապես, այդ դռները փակվում են, հալելույա։ Ասա անեծքի դռները փակվում են։ Եվ այլևս, ասա այլևս, ոչ ոք չի կարող բացի։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Շնորհակալ ենք քեզ Տեր իմ Աստված, որ դու փակել ես այդ դռները մեր համար։ Եվ այլևս այդ դռները չեն բացվելու։ Ասա գիրության դռները փակեն։ Հալելույա։ Հետագա ճանապարհ չկա։ Ես ասում եմ քեզ հետագա ճանապարհ չկա։ Ասա ես ապրել եմ։ Նորից ասա ապրել եմ։ Չեմ մեռնել։ Հիսուսը եկել է։ Ուզում ասի, որ ես չեմ մեռնել։ Գիտես ընկան հետաքրքիր է, որ նայում եմ հիմա, մեկ-մեկ սենց ինձ անհասկանալի է դառնում են միջավայրը եկեղեցի, որի մեջ ես կա։ Դու աղաք Հիսուսին։ Հիսուսն ասեց, ես եկել եմ հիվանդներին բուժելու։ Ու ամեն մեկը մի ինչ-որ հիվանդություն ունի, ունի թե չունի։ Հալելույա։ Ու պատկերացրեք, եկել է աշխարհի ամենամեծ բժիշկը։ Ու իրան սաղ գիտեն, իրա սաղ խորհուրդ է տալի, որ այդ բժիշկը մենակ կարա քո հիվանդությունը բուժի։ Ստես դու։ Ու գալիս է այդ բժիշկը։ Քեզ հնարավորություն է տալի ծրի, ասա ծրի, մոտենալու է։ Առանց հետ կանելու, առանց ժամանակ վերցնելու։ Ամեն բան, հա, հնարավորություն է քեզ տալի ունենալու։ Ու ինքը գալիս է։ Հալելույա։ Դու հավատում ես, որ Հիսուսը այսօր եկել է։ Ամեն։ Որտեղ իր խոսքն ասում չէ, որտեղ երկուսը երեքը կհավաքվեն իմ անունով, ես նրանց մեջ եմ, ու նրանց հետ կլինեմ։ Փառք Հիսուսին։ Ու ինքը գալիս է։ Գաս թե մարդը, որ կարիք չունի։ Ես կարիք ունեմ։ Ուստեց, չեկա ասնեմ հիմա, որ կարիք չունենա։ Բոլորս ինչ-որ բանի կարիք ունենք։ Բոլորս ինչ-որ մի հիվանդություն ունենք։ Ամեն։ Որտեղ եթե հիվանդություն չունենայինք, հաստատը չենք։ Ես հիվանդություն ունեմ։ Ես ինչ-որ բանի կարիք ունեմ։ Հալելույա։ Որտեղ իմ ներսս տակնու վրա է առնում, երբ որ ես տեսնում եմ այն ամեն ինչ-որ շուրջը կատարում։ Ու ես չեմ ուզում, որ ինչ-որ դրսում կատարումը մտնի ինքնում։ Ով է ուզում, որ իր տունը մտնի պղծությունը։
Գաստը մեկը, ով որ ուզում է, որ իր տունը մտնի բրծությունը, իր տան մեջ մտնի հոմոսեքսուալիզմը, իր տան մեջ մտնի օրհնությունը, իր տան մեջ մտնի այդ ամեն ինչ ինչ որ գրված է։ Գաստը մեկը, որ ուզում է։ Եվ ով է ազատում մեզ այդ ամենից։ Ով է պահում մեզ այդ ամենից։ Աստված Ամեն Հարկ Տիրոջը Մենք ասովնակում ենք վերարում դրանոցը դեպք չեք պտինի էլի Իսուսը պահի հա ասա երբ որ մարդը պահի դուր ասում ինքը ծնծում Ամեն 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 ուրա ծնծում Ալելույա Լսելու թե Սուրբ Հոգին ինչ է ասում։ Մենք գալիս ասում է դու չես մեռնում։ Ամեն։ Դե գիտենք որ վերջի ժամանակում հարություն կազմեն Իսուսն ասեց։ Ասա Իսուսն ասում է։ Եթե հավատաս Հենց էսօր Ասա հենց էսօր Պետք չի սպասել հարության Պետք չի սպասել մի ամիս հետո, եկ ամիս հետո, երեք ամիս հետո ինչ կնի Էսօր, ասա էսօր Ամեն բան կփոխվի Ով է խնդրում Հիսուսին Ով է աղոթում Հիսուսին Ինչքան աղոթքներ ունես, որ դեր պատասխանված չեն Կա? Կա մեկը, որ աղոթները մի անգամից սա հարցեր լուծել չէ Կան աղոթներ, որոնք դու երկար ժամանակ աղոթել ես, որ պատասխան չունես Չէ? Ձևա թե ձև չի Բայց այսօր, ասա այսօր Սուրբ Հոգին ասում Ես ուզում եմ լսել Ես ուզում եմ դիմավոր եմ Իսուս Ես ուզում եմ խնդրեմ Իսուս Ես ուզում եմ խնդրեմ ու դիմավոր եմ Որտեղ ինքը չի ուշանում Ոնց որ շատերը ուշացած են կարծում Տիրոջ գալուց Տերը այստեղ Ասա Տերը այստեղ Արեք բացեն Հովհաննես Դու ունես Աստվածաշունչ Կաս թե մարդը որ ունի Աստվածաշունչ Փառք Հիսուսին Հալելույա Հովհաննես 11 Ասա ես գնալու եմ ընդ է Որտեղ ինձ հանածը Լուստեր ես ու Աստված գործել ես Ասա հալածանքի վայնում Աստված գործում Եվ որ ես լույսի մեջ եմ Ասա ես եկել եմ այստեղ Իրաշ որ լույսի մեջ մտնեմ ու լույսի մեջ մանգամ Լույսով է գնալու եմ Հալելույա, Փառք Հիսուսին, արի բացեք մուտերոտ խոսքը Աշակերտներն ասեցին նրա Ռաբի Հիմա հրյաներ ուզում են քեզ քարտգործել եւ դարձյալ այնտեղ ես գնում Հիսուսը պատասխանում Չէ որ օրը 12 ժամ ունի Եթե մեկը ցերիկը մանգա չի սահի որտեղ աշխարհի լույսը տեսնում է Հալելույա Ասա աշխարհի մեջ Աստված լույս է վառել որ ես տեսնեմ ու չսահեմ Նորից ասա Աստված իմ համար լույս է վառել Ես աշխարհի մեջ որ ես տեսնեմ մտնեմ լույսի մեջ ու չսահեմ որ եմ գնեմ Փառք Հիսուսին Ասա Աստված ինձ վերակացրել գաստերից Դարաս ասես Աստված ինձ գաստերից վերակացրել Ինձ հանել է սրտից Ինձ հանել է իմանդությունից Ինձ հանել է մահից
ինձ հանելա ճահիճի։ Նայեք ինչքան բան կա Աստված ինձ հանելա։ Ու դերելա իրար լույսի մեջ։ Հալելույա։ Իսկ եթե մեկը գիշերը մանգա կսայի որտեղ լույս չկա նրան։ Դուստես, ասա ես գիշերները ման չեմ դարել։ Ես անգամ մենք խոսում ենք, ինչ որ կատարվում է գիշերն է կատարվում։ Դուստես, ես մենք մեր ավանս եղբայր ինքը են աշխատակի մեջ, 24 ժամ աշխատում է, տեսնում է լույսի մեջ կատարված է, գիշերվան մեջ կատարված է, եւ մենք էլ հանդիպում ենք մարդկանց, եւ այն մարդիկ, ովքեր որ գիշերը մտնում են աշխատանքի մեջ, նրանք ընկնում են։ Դուստես, որտեղ գիշեր է։ Գիշեր։ Ասա գիշեր է։ Ինձանից համիտ է։ Հարկ Հիսուսին, ես ցերիկին, ես ցերիկն եմ մանգալ, ու չեք սահել, որտեղ Աստծո լույսը վառվել է իմ մեջ։ Հարկ Հիսուսին։ Եվ տեսեք ինչ է կատարում։ Այս ասեց, ես նրանց հետո ասեց նրանց, մեր հազարուց բարեկամը քնեց, բայց կգնան, որ զարթեցնեն նրան։ Եվ նրա աշակերտներն ասեցին նրան, Տեր, թե դու քնել եք առողջանա։ Նայ, պետք չի գնա։ Պետք չի գնա։ Այսօր շատերը նույն ձև են վարվում, ոնց որ աշակերտները վարվեցին Հիսուսի հետ։ Դե պետք չի գնալ իրան մոտ։ Պետք չի գնալ սրան օգնել։ Պետք չի նրա ձեռը բռնել։ Պետք չի ժամանակ կգա գնա։ Դու ինքդ իրան չի հասնում։ Այդտեղ ինչ-որ բաներ։ Ասա ես չեմ ուզում այդ ձևի նետել։ Ես չեմ ուզում։ Ես ուզում եմ ասել, Տեր, ես կգամ քո հետ։ Զարթեցնելու ինչ-որ մեկին։ Հարկ Հիսուսին։ Ասա ես ուզում եմ Տեր։ Ես հիմա ուզում եմ, ես դու չեմ ասում, որ Հիսուսի հետ գամ քո տուն ու զարթեցնեմ քեզ։ Ես ուզում եմ գամ քո մոտ, դեմ առ դեմ կանգնեմ, ու ասեմ, զարթնիր, զարթնիր, վեր կաց, ով քնած վեր կաց, լուսավորվիր, զարթնիր, զարթնեք և աղտնացեք, որտեղ Տերը մոտ է։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Նորից ասա Փառք Հիսուսին։ Բայց Հիսուսը նրա մահվան համար էր ասել, նրանք էլ կարծում էին, թե քուն քնելու համար էր ասում։ Այն ժամանակ Հիսուս հայտնի ասեց նրանց, Լազարոսը մեռավ։ Սուստես, մեռավ։ Նրան ում որ սիրում էին մեռավ։ Բայց կային աղոթողներ, կային խնդրողներ, Մարթան ու Մարիամ, որոնք Հիսուսին շատ են սիրում։ Դուստես, դու սիրում ես Հիսուսին։ Դες ես շատ եմ սիրում Հիսուսին։ Ու երբ որ եկավ իմ կյանքի մեջ ամենավատ օրը, ամենասարսափելի օրը եկավ։ Ու եկավ այդ օրը, որ ես մտածում էի վերջ, մահ, ու ծնկի եկամ ու աղոթեցի, ասի Աստված, Հիսուս, արի, որտեղ նրան ում որ ես շատ սիրում եմ, մահացել, արի Տեր, Հալելույա, Հիսուս շիխա։ Եթե քո շուրջը, գիտես ինչ-որ մեկը մահանում ու դու սիրում ես իրան, խնդրի Հիսուսին։ Եթե ինչ-որ մեկը կործանվում է, երբ որ դու տեսնում ես, որ այդ ետ չկա, խնդրի Հիսուսին։ Գիտես ես ծրկիրի կալդացում է Աստծո առաջ, ասում է Տեր, ես ես տարի քո հետևից գալիս եմ, ես սիրում եմ քեզ, արի Հիսուս։ Ասա Տերը չի ուշանում։ Ասա Տերը չի ուշանում։ Ինքը եկավ։
եկավ իմ տունը։ Ամեն Ես դիմավորեցի իրան։ Հալելույա, հավատում ես, հավատում ես։ Հավատում ես, հավատում ես։ Ասա Հիսուսն իմանից հարցում է, հավատում ես։ Ամեն Դու ես ինչ-որ բանի տարիք ես։ Որ տարիք եմ քո ձեռքերը բացասում։ Հիմա Հիսուս քեզ ասում է, հավատում ես։ Հավատում ես, որ կարամ է։ Եվ ես ուրախ եմ ձեզ համար, որ ես այնտեղ չէի, որ դուք հավատաք ինձ, բայց գնանք նրան։ Հալելույա։ Ասա Հիսուսը ինձ տանում է։ Ընդեր, որտեղ որ մտածում եք, թե ամեն բան մահացած է։ Ուստես, նա ինձ տանում է։ Ընդեր, որը դաժե ես եմ մտածում, որ կարող է ես էլ նրան դե վնասվել, բայց տանում անդե իր հրաշքները ցույց տանում։ Ուստեղ, գիտես ինչ հետաքրքիր բան ասում աշակերտն ասում, ինչա մենք էլ գնանք նրա հետ մեռնենք։ Տեսեք ինչ հետաքրքիր խոսք ասել, որ աշակերտները Հիսուսին ասում են։ Ասում են արեք գնանք, ես ուրախ եմ, գնանք զարթնեցնենք։ Բայց աշակերտները չհասկացան ինչա ուզում ասի։ Սիրելիներս, այսօր շատերը չեն հասկանում, թե Հիսուսը ինչա ուզում ասի։ Արեք խնդրենք Հիսուսից իմաստություն, որ մեր ականջները բացի, որ մենք լսենք, հասկանանք եւ գտնանք։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Ասա փառք Հիսուսին։ Եվ ասես Թովմասը երկրորդ կոչված աշակերտին, մենք էլ գնանք նրա հետ մեռնենք։ Գիտես, նա նայում էին իրավիճակներին, որ իրանք ունեցել էին, որտեղ Հիսուսին ուզում էին քարկոծեն, իսկ եթե Հիսուսին քարկոծեին, հաստատ իրանք էլ վնասվել էին։ Ու իրանք այդ մտածելակերպով ուզում էին Հիսուսին հաճելուն լինել։ Ինչա, ես էլ գնամ վնասվել։ Ասա Տեր բացի իմ միտքը։ Ասա Տեր իմ ասված բացի իմ միտքը։ Հալելույա։ Հիսուսն հետ եկավ, նրան արդեն 4 օր գերեզմանի մեջ դրած գտավ։ Ինքը չնայեց Թովմասի ասածին, չնայեց ոչ մեկի մտածածին, այլ որոշեց ու գնաց։ Ուղղել, որ պատրաստ է իր հետ գնալու գնաց։ Դու պատրաստ ես իր հետ գնալու։ Որտեղ ինքը չի նայում քո որոշումներին։ Քո ասածներին չի նայում, ինչ է ես ստենց անեմ, ինքը ասում է, ուզում ես գազ, արի դե տեսնես։ Դու ուզում ես գնաս Հիսուսի հետ որ տեսնես։ Եթե չգնաս իրենից չես տեսնել։ Ես պատրաստ եմ Հիսուս քո հետ գնալու։ Դաստ եմ պատրաստ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Եվ Բեթանիան մոտ էր Երուսաղեմ 15 ասվածի չափով, եւ հրեաներից շատերը եկել էին Մարթայի եւ Մարիամի մոտ, որ մխիթարեն նրանց իրենց եղբոր մասին։ Եվ այն շատ մարդիկ, ովքեր որ ուզում էին Հիսուսին քարկոծեին, եկել էին Լազարոսի տուն։ Լուստես Հիսուսն այստեղ այնմա։ Եվ արդ երբ որ մարդը լսեց, թե Հիսուսը գալիս է, գնաց նրան դիմավորելու, բայց Մարիամը տանը նստած էր։ Եվ Մարթան ասեց Հիսուսին. ես խնդրում եմ, երբ որ դուք կարդաք Մարթայի ու Մարիամի մասին, հիշեք, թե Հիսուսն ինչ ասեց, ասեց նա ավելի լավ բան ընտրեց, ով, գնացեք կարդացեք, ով։ Եվ Մարթան ասեց Հիսուսին. Տեր, եթե այստեղ լինեիդ, իմ եղբայրը չէր մեռնի։ Դուստես,
Դե, եթե դու ունեիր, դες բանը չերնի, եթե ես զվնեն չերնի, հա, ասա տերը, պատրաստ է, ամեն բան նորոգել, որտեղ ինքը իմ աղոտների պատասխանը տանց, որտեղ ես երբ որ փնտրում եմ, գտնում եմ իրան, երբ որ թակում եմ, իմ համար բացում եմ, Հալելույա, դու պատրաստ ես այսօր, Հալելույա, բայց հիմա էլ գիտեմ, թե ինչ-որ Աստվածանից խնդրես, Աստված կտակես։ Հիսուսը նրան ասեց, քո եղբայրը արություն կարողի։ Մենք գիտենք չէ արության մասին, նա վերապարտ ասու արություն կարողի, բայց մեր հետ, ասա մեր հետ, հարություն տվող Աստված։ Նորից ասա մեր հետ, հարություն տվող Հալելույա։ Մարդը նրան ասեց, գիտեմ, որ հարություն կարներ հարությունումը հետին օրը, Հիսուսը նրան ասեց, ես եմ հարությունը և կյանքը։ Ո՞վ հավատում որ Հիսուսը ստեղ է։ Ասա Հիսուսն ասում է ինձ, որ ինքն է հարությունը ու կյանքը։ Մնայքեն այնքը կողոմ։ Ու ասում է, ես եմ հարությունը ու կյանքը։ Ինձ հավատացող։ Դու հավատում ես Հիսուսին։ Չէ, կաս թե դու հավատացող։ Amen. Թե մեռնի է։ Թեև մեռնի է։ Թեև մեռնի է։ Թեև մեռնի է։ Կապի։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Amen. Amen. Ասա փառք Հիսուսին։ Դա ուրախ։ Հալելույա։ Ես չգիտեմ ինչի հիմա հոգին